կոնկրետ Արտուր Օսիպյանը այստեղ չի, որովհետև ծնողի հետ առողջական խնդիր կա, լուրջ հարց կա ոչում այդ հարցերով այս պահին ինքը, ինչը վերաբերում Արտուր Օսիպյանի մասով, ստե բոլորն էլ արտահայտվել են Արտուր Օսիպյանի կարծիքին համահունչ, որովհետև տվյալ մարդուն ես հանրային ձևով հայտարարում, անձամբ ես եմ զանգել Արտուր Օսիպյանին, խնդրել, որպեսզի գա եւ մեր հետ մասնակցի այս ակցիային։ Իսկ հիմա ասте 3-4 ժամ որ քննարկում եք, կոնկրետ ինչ եք քննարկում։ Բեգլարյանի հետ նույն դատախազության մոտ ակցիաներ անում եք, դրանից հետո ապրիլի 18-ին հայտարարեցիք, որ անարդյունավետ էր, որովհետև պարզվել էր, որ թալանչիների հետ թալանի դեմ էիք պայքարում, հիմա այդ հայտարարությունը ձեր ուժի մեջ է թե չէ եւ հետ այսու եթե հանդիպումներ այդպես լինեն կարող է նորից նույն եզրահանգման գալ։ Միանշանակ ես այն կարծիքին եմ, որ թալանչոյ պետք չի գնալ թալանի հետևից, նու սենց ասեմ, այսինքն պետք չի ինչքանով չպետք, ինքը պետք չի որ դե առաջի դեմքով հանդես գա, ինքը կարա գանդե, այնքան սպասի մինչև իրան ընդեից բռնեն տանեն արդեն, թալանի համար պատասխան պահանջի, այդ թալանչին Թալանչիները ինքն այսքան Բեգլարյան արտակը թալանչի է։ Մյուս լրագրողներն էլ հարցեր են։ Ես եմ որոշում, ես ոնց եմ, մենք մեր կարգավորում ենք հարցել էլի։ Այսքան հիմա դուք եք ուզում որ մենք հարց տանք, թե ոնց։ Եկեք մենք որոշենք, հա։ Հարց ենք տալիս, բարի եղեք հարցին պատասխանեք։ Թալանչիները ովքեր են։ Թալանչիները հայտարարել եմ ստեից։ Արտակ Բեգլարյան թալանչի է։ Այս դռների հետևից հայտարարել եմ։ Թալանչին, ով Արցախից։ Նիվարկյան պատասխանում էլի, ով Արցախից։ Այսինքն խոսում է ներդրումային հիմնադրամի, խոսում է քաղաքաշինության նախարարության, խոսում է գյուղնախարարության, բոլոր ոլորտների մասին էլ խոսում է գյուղաճակցության հիմնադրամի, այսինքն այդ բոլոր կառույցներից վերցրածը ինչու որ տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, այսինքն նայեք, խնդիր կա, մեծ խնդիր ունենք, որի մասին չենք խոսում, չենք քննարկում, պատճառը որն է, որ դրա մասին չենք քննարկում, նայեք, մենք ստե որտեղ որ էթում ենք, ինչ հարցով որ էթում ենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը խնդրում, ասում մեր ժողովուրդը հայտնվում է սոցիալապես վատ իրավիճակում, խնդրում ենք մի ձև տեր կայնեք, մենք այդ նույն ձեր ազգակիցն ենք, այդ նույն հայն ենք, այդ նույն կապույտ ազնագիր կրողն ենք ու բացի դրանից Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է Արցախի Հանրապետության թե սոցիալապես, թե անվտանգային առումով երաշխավորը, այսինքն մենք որ էթում ենք ընդե, մեկ էլ տենում ես տակը, ասենք տվյալ թեկուզ դու քո իսկ գնացած վիդեոն որ նայում ես, մարդ ես ինտերնետում շոշափում է էլի, տենում ես տակը մեր հայաստանաբարակ բնակ քույրերն ու եղբայրները գարառում են կատարում Գնացեք ըստեից, գնացեք ընդեից, գնացեք ընդեից։ Չեք տեսնում որ դրանք ուղղորդված են նիկոլականների կողմից։ Բրծնեմ պատասխանեմ։ Այսինքն գրում են, ասում գնացեք ձեր այս ինչ թալանչուց, այն ինչ թալանչուց, ու մենք էլ որ սենց ֆռում ենք, տենում ենք որ իրականում նայեք, դա չի ասում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այդ ասում է քո հորքուրի տղան, մորքուրի տղան, հոպարի տղան։ Հնարավոր չի չասել։ Այդքան խելք ունեմ որ չասեմ։ Հնարավոր չի չասել։ Ուրեմն եթե չեն ասել, ուրեմն խելք չունեմ որ չեն ասել։ Ինչի։ Մի ունե, մի վարքյան էլի կներեք, այդ ինչ անշկամ խելք չունեմ որ չասեմ։ Որովհետև փաստացի թալանը եղել։ Նախ իմ հետ կապված օրինակներ մի բերեք իմ կամ իմ հարազատներից, ձեզ ոչ մեկ իրավունք չի տվել։ Օրինակ եմ բերում։ Մի բերեք, այդ օրինակն է ձեր հետ կապված, ձեր շրջապատի հետ կապված։ Երկրորդը, չեք կարծում որ մի վարքյան։ Պարզ խոսում եմ, խոսալն է սիրում, թե պրոստը տակ։ Ես ոնց սիրում եմ, այդտենց արտահայտվում եմ։ Չեք կարծում որ դա իշխանությունների կողմից, ԿՊԱ-կանների կողմից ուղղորդվում են այդ կոմենտները։ Ոչ։ Բա ինչ։ Իրանց կողմից ատելություն չեք տեսնում։ Ես տենում եմ իմ հալալ հորքուրիս աղջիկը էդի գրել է։ Ես ոնց է տես կարամ պատկերացնել։ Հորքուրի մորքուրի եւ դիմացի հորքուրի մորքուրին եք մեղադրում, բայց ներկայիս իշխանությանը չեք մեղադրում։ Ներկայիս իշխանություն ոչ մի իշխանության հասցեի այս պահի դրությամբ արտահայտություն չի արվում։ Իշխանության հետ կապված իմ լեվելը չի պատկանում դրան, որ ես իշխանության հասցեին որևիցե մի հատ արտահայտություն անեմ։ Ոչ վիրավորելուն։ Ես կյանքում ես թույլ չեմ տա ոչ մի հորքուրի, ոչ մի մորքուրի վիրավորելուն։ Կանցնեք Արցախի Հանրապետության անվտանգ եւ իշխանություն ունի կառավարությունը, ուզեք թե չուզեք կանոններ տալ, մուրճը իրենց ձեռքում է, մեղրը իրենց ձեռքում է։ Այսինքն հասցեատերը նրանք են, ինչքան էլ շարքային քաղաքացիների վրա բախվեք եւ այլն։ Հիմա դուք պատրաստում եք ճիշտ հասցեատիրոջը դիմել, ճիշտ հարցադրել։ Այսինքն ոնց եք պատկերացնում, եթե մենք ուզում ենք դիմենք Հայաստանի Հանրապետության դատախազություն, քննչական կոմիտե, ԱԱԾ, դաշի հարցեր կան։ Հարց կա։ Դուք ասում եք որ Հայաստանը կառավարության մոտ կամ նույն դատախազության մոտ նորից կրկնեք էլի խնդրում։ Այն վճռականությամբ որ եկել եք այստեղ, ամսի 18-ին, ինչու այդ նույն վճռականությամբ չեք գնում դատախազություն, կառավարություն, հատուկ քննչական։ Մի քիչ ավելի ուժեղ վճռական ձևով ենք եթալու, հաստատ իմացեք դա։